Արցախի Հանրապետության նախագահ Պակո Սահակյանն օգոստոսի 18-ին ընդունել է Հոյդա բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանին և Հոյդա բյուրոյի քաղաքական ներկայացուցիչ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի արտաքին հարաբերությունների մշտական հանձնաժողովի անդամ Արմեն Ռուստամյանին։ Հանդիպմանը, որին մասնակցել են Լեռնային Ղարաբաղի ազգային ժողովի փոխնախագահ Վահրամ Բալայանը և Հոյդա Արցախի կենտրոնական կոմիտեի ներկայացուցիչ Դավիթ Իշխանյանը, արձարծվել են Հանրապետության ներքին և արտաքին քաղաքականության առնչվող հարցեր։